Մարզես ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի գործընկերներ, պետաիրավական հանձնաժողովում սույն հարցը քննարկվել է, չնայած նրան, որ ես համակարծիք եմ պարոն Պետրոսյանի հետ նախագծի անհրաժեշտության հետ կապված եւ քվեարկել եմ դրական կողմ, բայց ես ներկայացնում եմ հանձնաժողովի կարծիքը, հանձնաժողովը դեմ է քվեարկել, իսկ ինչ վերաբերվում է, որ ինչ-որ հետո քվեարկություն է եղել, պարոն Պետրոսյան, ուրեմն հետևյալն է եղել. Մի անգամ է քվեարկությունն եղել, մասնակցել են 10 պատգամավոր, որոնցից 4-ը կողմ է քվեարկել, 3-ը դեմ, 3-ը ձեռնպա. Դա նշանակում է, որ չի անցել, այսինքն դրական եզրակացություն չի ստացել, որտեւ կանոնակարգ օրենքի համաձայն պետք է մասնակիցների թվի, այսինքն 10-ից 6 հոգին պետք է կողմ քվեարկեր, որ նախագիծը անցներ. Այսքանը դիրքորոշումն էլ հանձնաժողովի ձեզ տեղեկացրեցի. Շնորհակալություն. Շնորհակալություն, պարոն Դավթյան, այժմ պետք է քվեարկենք այս նախագիծը եւ որոշում կայացնենք այս նախագիծը օրակարգ ընդգրկելու վերաբերյալ. Քվեարկության ընդդրվում ազգային ժողովի պատգամավորներ Գևոր Պետրոսյանի, Շաքե Իսայանի, Ջանիբեկ Հայրապետյանի եւ Արայիկ Աղաբաբյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը 7-րդ գումարման 4-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու վերաբերյալ հարցը. Քվեարկություն, բարման կարգի վերաբերյալ Գևոր Պետրոսյան. Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ. Եթե երկրորդ անգամ չի վերաքվեարկություն եղել, բայց ինչի առաջի քվեարկությունից հետո մեր հանձնաժողովի հարգարժան նախագահ ասաց, ովքեր են կողմ նիստի Էլիագումար նիստի օրակարգ ընդգրկելու։ Ես չեմ հասկանում։ Ասենք մենք, եթե չեք ուզում անցնի նախագիծը, դա ուրիշ բան։ Բայց առաջի քվեարկությունից հետո 4 կողմ 2 դեմ 3 ձեռնպա, նախ թվերնիլա կարծեմ թե սխալ ներկայացվում։ Ո՞վ է տես այդպես բան, սա ի՞նչ է նշանակում։ Չեք ուզում, ասեք, չենք ուզում ձեր նախագիծը անցնի։ Բայց առաջին քվեարկությամբ կողմաստանում, հետո շուրը գալիս, մենք եկեք մի հատ էլ քվեարկենք, երկրորդ վերաքվեարկության ժամանակ ստացվում որ դեմ եք, պարոն Միրզյան։ Գնացածը թողնում եմ իմ գործընկերների խղճին։ Բարման կարգի վերաբերյալ Վլադիմիր Վարդանյան։ Հարգելի պարոն Պետրոսյան, որպեսզի հասկանալ, որ քվեարկությունը եղել է ընդամենը 1 անգամ, անհրաժեշտ է մնալ նիստին մինչև վերջ։ 1. Սա ձեր պարտավորությունն է։ 2. Խնդրում եմ չխանգարեք։ 3. Այո, տեղի ունեցել շփոթություն, որովհետև քարտուղարությունը սխալ է հաշվարկել ձայները եւ ասել է մեծամասնությունը կողմ է։ Այնուհետև պրիմիտիվ հաշվարկով պարզ դարձավ, որ 4 կողմ 3 դեմ 3 ձեռնպա հարաբերակցությամբ չի կարող ընդունվի որոշում։ Անմիջապես դուք դեռևս չեք հասել դուրս գալ դահլիճից, ես ձեզ փորձեցի հետ կանչել եւ դրանից հետո 2 անգամ փոխանցել եմ եւ ձեր խմբակցության փորձագետին եւ կարծեսը ձեր օգնականին, որ որոշումը չի կայացվել։ Համապատասխան բանավոր նկատողություն եմ հայտարարել նաև քարտուղարության աշխատակցին ոչ ուշադիր լինելու հետ կապված եւ եւս մեկ անգամ պետք է ընդգծեմ, որոշումը չեր ընդունվել, որովհետեւ որոշման ընդունման համար անհրաժեշտ է հանձնաժողովի նիստին գտնվող անդամների ձայների մեծամասնությունը։ 10 ձայնի պարագայում այդ մեծամասնությունը կազմում է 6 ձայն։ Երկրորդ քվեարկություն պաշտոնապես հայտարարում եմ, նիստը հեռարձակվել է online, խնդրում եմ բոլորը հետևեք, երկրորդ քվեարկություն չի եղել, չերել կարող լիներ։ Քվեարկություն։ Կողմ 33 դեմ 70 ձեռնպահ 2 որոշումը չի ընդունվել։